որովհետև ամեն մեկը իր տերը ունի, թե կեղճկական ֆոլկլորը, թե կոմպոզիտորական, ժողովրդական կոմպոզիտորական ճյուղը, թե հոգևոր երգը, որը նաև ժողովրդականի մասն է, աշուղականը, որ համարվում է եւ համարվել է ժողովրդական երաժշտության պրոֆեսիոնալ ճյուղը, եւ մեր թվարկությունից առաջ եղել է նաև կուսանական երաժշտություն, որը ուսումնասիրված չէ եւ Հայաստանում չկա կուսանական արվեստ ուսումնասիրող ինստիտուտ եւ շատերը ովքեր գիտեն թե կուսանն ու աշուղը նույն բանն են, սխալվում են։ Կուսանականը եղել է մեր թվարկությունից առաջ, ցավոք սրտի մեր ղեկավարությունը ավելի շատ ուրիշ բաներով է զբաղված, հետաքրքրված չեն։ Եթե կուսանական արվեստով զբաղվող գիտություն լիներ, կունենայինք նաև կուսանական ինստիտուտ եւ կուսանագիտություն բառ կունենայինք մեր առօրյայում, բայց ցավոք կուսանագիտություն չկա եւ կուսանագետներ ոչ, դրա համար ինստիտուտ է պետք, անհատներ եղել են եւ նաև կոմիտասներ իր մեմուարներում գրում, որ իր երազանքն է կուսանական երկը այդ խազերից վերցանել եւ հասցնել մեր օրեր, բայց չի կարողացել, մարդը միայնակ հնարավորություն չունի այդ կան մեծ մասշտաբի գործ անել։ Իսկ խազերի վերծանումը այս ինչ-որ Արտուր Շահնազարյանը մեծ աշխատանք է կատարել այս առումով, բայց եթե վերջնական կդած լիներ այդ բանալին խազերի կկարողանայինք ամբողջ աշխարհին ծնգի բերել մեր առաջ, որ մենք մեր թվարկությունից առաջ նոտագրություն ենք ունեցել, բայց ցավոք անհատների միջոցով հնարավոր չի դա վերջնական կետի հասցնել։